իրավական շփոթ։ Ինչու են խախտվում աշխատանքային իրավունքները եւ դրանց վերականգնման ուղիները որոնք են։ Մասնակիցները խոսում են խնդիրների մասին։ Աշխատանքային օրերը տեղափոխվում են անհարմարություն ստեղծելով աշխատողների համար, ինչպես լուծել խնդիրը։ Հայաստանում աշխատանքային իրավունքների խախտումները համատարած են։ Պաճառն այն է, որ իրավունքների պաշտպանության նպատակով պետական եւ հանրային վերահսկողության մեխանիզմներ չկան։ Իսկ խախտված իրավունքների վերականգնման միակ միջոցը դատարան դիմելն է, որն էլ սակայն ոչ միշտ կարող է արդյունավետ լինել։ Աստղիկ Կարապետյանը անդրադարձել է աշխատանքային իրավունքների ոտնահարման խնդիրներին։ Մանրամասները ռեպորտաժում։ Գործատուն աշխատանքային պայմանագիր չի կնքում կամ կնքում է անհիմն ժամկետով եւ ոչ իրական աշխատավարձով պայմանագիր։ Պահանջում է աշխատել սահմանվածից ավելի, աշխատել առանց հանգստի եւ վարձակուրթային օրերի։ Հաճախ հրաժարվում է աշխատանքի դիմաց վարձատրել, անհիմն ազատում է աշխատանքից։ Նման եւ այլ խախտումները մեր իրականությունում բազմաթիվ են։ Պակասում են վերահսկողության մեխանիզմները աշխատանքային իրավունքի պաշտպանության նկատմամբ, չկա ոչ պետական վերահսկողություն, պատշաճ պետական վերահսկողություն, չկա նաև հանրային վերահսկողություն, ասենք, մասնագիտական ինչ-որ միավորումների, արմիությունների տեսքով։ Այս առումով կարող ենք փաստել, որ մեր երկրում դեռևս բավականին ցածր է աշխատանքային իրավունքների պաշտպանության մակարդակը։ Փաստաբան Արփինե Եղիկյանը նշում է, որ աշխատանքային իրավունքների խախտման դեպքում աշխատակիցը նախև առաջ կարող է խախտումը վերացնել գործատուի հետ բանակցությունների միջոցով։ Բացի այդ, օրենսգիրքը հնարավորություն է տալիս ունենալ կոլեկտիվ աշխատանքային պայմանագրեր, որոնցով կարող են բոլոր հարցերը կարգավորվել եւ կոլեկտիվ աշխատանքային պայմանագրով նախատեսված աշխատողների ներկայացուցիչները հնարավորություն ունեն գործատուի հետ փոխհամաձայնության գալ եւ պաշտպանել աշխատողի շահերը։ Աշխատողների իրավունքների պաշտպանությամբ զբաղվում են նաեւ արմիությունները, որոնք սակայն պրակտիկայում չեն գործում։ Մյուս միջոցը պետք է լինի պետական վերահսկողությունը, որը նույնպես չկա։ Նախկինում կար աշխատանքի տեսչություն, որը ինչ որ կերպ կարելի ասել պաշտպան մեր աշխատողների շահերը, չնայած իրականում այդ մարմնի գործառույթ աշխատողների շահերը պաշտպանելը չէր, այլ գործատուների կողմից խախտումներ արձանագրելներ, ինչը կարող էր հիմք հանդիսանալ աշխատողի համար դատարան դիմելու եւ իր իրավունքները պաշտպանելու եւ տեսչության եզրակացությունը կամ արձանագրությունը որպես ապացույց ներկայացնելու։ Սակայն վերջերս տեղի ունեցած օրենսդրական փոփոխություններից հետո աշխատանքային տեսչությունը վերակազմակերպվեց եւ միավորվեց առողջապահության նախարարության մեկ այլ տեսչության, եւ իմ կարծիքով ներկայումս գործող տեսչությունը ամբողջովին չունի այն իրավական հնարավորությունները պաշտպանելու աշխատողների շահերը։ Իր գործառույթների շրջանակում ավելի շատ այդ տեսչության խնդիրն է աշխատողների առողջության, անվտանգության հետ կապված նորմերին հետևելը։ Մինչդեռ Հունան Տեր Վարդանյանը նշում է, որ սա այն ոլորտն է, որտեղ պետությունը պարտավոր է ստանձնել վերահսկողությունն ու աշխատանքային իրավունքի պաշտպանությունը։ Չտրվեց ամենամյա վճարովի արձակուրդը, այս մարմինը միջամտեր։ Աշխատավարձը չարտացոլվեց այն չափով, ինչ չափով, որ իրականում վճարվում է։ Այս մարմինը արձագանք էր այդ ամեն ինչին։ Ինչ վերաբերում է խախտված իրավունքները դատական կարգով վերականգնելուն, ապա փաստաբանները նշում են, այն ժամանակատար ու ծախսատար գործընթաց է եւ ոչ բոլորին հասանելի։ Բնական է, որ երբեմն մարդը խախտված իրավունքը եւ այն վերականգնելու համար ծախսվելիք ռեսուրսները համարժեք չի համարում եւ հետեւողական չի լինում այս հարցում։ Կառավարության որոշմամբ մարտի 28-ի աշխատանքային օրը տեղափոխվել է ապրիլի 2-ը, շաբաթ օր։ Նմանաբնույթ որոշումները տարբեր արձագանքներ են առաջացնում հանրության շրջանում։ Կառավարությունը պատրաստում է փոփոխությունների փաթեթ, իսկ փաստաբաններն առաջարկում են սեփական լուծումները։ Թե ինչ է սպասվում աշխատողներին եւ որն է լավագույն միջազգային փորձը, մանրամասներին ծանոթացեք Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Մարտի 27-ը ոչ աշխատանքային, ապրիլ 2-ը աշխատանքային։ Աշխատանքային օրերը սկսվել են պարբերաբար փոխվել շատ դեպքերում անհարմարություն պատճառելով աշխատողներին։ Հերթական փոփոխության ժամանակ կառավարությունում հայտարարեցին նոր մոտեցումներ են ուզում բորդեգրել։ Մենք վերանայում ենք տոներ եւ որոշ տոներ, որոնք սկզբունքորեն նաեւ մեր անցյալում եղել են, այո, ոչ աշխատանքային օրեր, պատրաստ ենք դրանք փոխարինել աշխատանքային օրեր դարձնել, որոշ տոներ, նոր տոներ առաջարկելու ենք դարձնել ոչ աշխատանքային, եւ նպատակը նաեւ այն է, որ տարվա ընթացքում նաեւ մարդիկ ունենան երկու անգամ, այսպես ասեմ, ավելի երկար, ինչպես ասեմ, շաբաթվա վերջ, long weekend կոչվածը,
այս փոփոխության հաշվին մենք երկու անգամ կունենանք դեպք, երբ ուրբաթ եւ երկու շաբթի օրերը կլինեն ոչ աշխատանքային, ինչ հնարավորություն կընձեռի ունենալ պաստորեն 4 ոչ աշխատանքային օր, ինչը համարում ենք շատ կարևոր։ Հայաստանի տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքի համաձայն կա 16 ոչ աշխատանքային տոնական եւ հիշատակի օրեր, ասում է փաստաբան Ժանա Սիմոնյանը։ Նա ուսումնասիրել է տարբեր երկրների օրենսդրությունները։ Գերմանիայում 13, Իտալիայում 12, ԱՄՆ-ում 11 ոչ աշխատանքային տոնական օրեր։ Մինչդեռ որոշ երկրներում բավականին շատ են նման օրերը, օրինակ Շրի Լանկայում 24 օր է, Բրազիլիայում եւ Իրանում 21 օր։ Երկար հանգստյան օրերը, լոնգ վիքենդներն, ըստ փաստաբանի ունեն դրական ու բացասական կողմեր։ Այո, քաղաքացիների շատերին սա դուրեկան է, սակայն ընդունելի չէ, երբ այն իրագործվում է մեկ այլ աշխատանքային օրվա հաշվին։ Կա նաև եւս մեկ կարևոր խնդիր։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ամենամյա արձակուրդը 20, նվազագույնը 20 աշխատանքային օր է տրամադրվում, եւ շատ ժամանակ գործատուները նույնիսկ խնդիր են ունենում աշխատողի կողմից այդ արձակուրդը ոչ լիարժեք օգտագործելու հետ։ Այնպես որ լրացուցիչ փոքր արձակուրդների տրամադրման հրատապություն նման խնդիր, կարծում եմ, որ բացակայում է։ Ինչպես անել, որ չստեղծվի նման իրավիճակ, երբ աշխատողը երկար հանգստանում է աշխատանքային օրերի հաշվին։ Փաստաբան Աշոտ Նուրինջանյանն առաջարկում է հետևել Ռուսաստանի կարգավորումներին։ Բոլորովին վերջերս Ռուսաստանը մարտի 8-ի կապակցությամբ նախատեսեց աշխատողների համար երկար հանգստյան օր, long weekend։ Սակայն ոչ թե մարտի 7-ը տեղափոխվեց շաբաթ օր, այլ հունվարի 3-ը, որը որ ոչ միայն որպես ամանորյա տոն ոչ աշխատանքային էր, այլև կիրակի օրեր եւ ընդհանուր աշխատանքային օրեր համարվում, տեղափոխվեց հունվարի 3-ի կիրակի ոչ աշխատանքային օրը մարտի 7 երկու շաբթի աշխատանքային օր։ Ինչ վերաբերում է կառավարության կողմից հանգստյան օր հանդիսացող շաբաթ օրվա տեղափոխումը եկեղեցական օրացույցով նախատեսված ննջեցյալների հիշատակի օրվան, ապա ըստ փաստաբանի սա չի բխում խղճի ազատության եւ կրոնական կազմակերպությունների մասին օրենքի դրույթներից։ Մասնավորապես օրենքի համաձայն քաղաքացին ունի բացարձակ հայեցողություն ձևավորելու իր վերաբերմունքը կրոնական ծեսերի արարողությունների եւ հետեւաբար եկեղեցական օրացույցի հանդեպ։ Տվյալ պարագայում առկա է խնդիր այն մասով, որ կառավարությունը իհարկե չի հարկադրում հետևել եկեղեցական օրացույցին եւ այցելել ննջեցյալներին հենց եկեղեցական օրացույցով սահմանված օրը, սակայն անուղղակիորեն հակում է դրան, փոփոխություն մտցնելով մարդու բնականոն առօրյայի մեջ, այսինքն հաշվի առնելով այն հանգամանքը, որ կառավարությունը բավականին ուշ է ծանուցում եւ որոշում ընդունում աշխատանքային եւ ոչ աշխատանքային օրը տեղափոխելու մասին, աշխատողը արդեն իսկ կաշկանդվում է եւ ստիպված է հարմարվել եկեղեցական օրացույցի հետ, ինչի պարտականությունը օրենքի ուժով ի սկզբանե չունի։ Ինչքանով է մեր երկրում պահպանվում աշխատողների հանգստի իրավունքը, փաստաբան Ժանա Սիմոնյանը, անդրադառնալով օրենսդրական դաշտին, նշեց, որ այն բոլոր երաշխիքները տալիս է։ Օրենսդրությունը եւս կարգավորում է, թե ինչ կերպով կարելի է ներգրավել աշխատողին աշխատանքի եւ որ բացառիկ դեպքերում, դա բացառիկ դեպքեր են, օրինակ պետք է լինեն պայմանագրային անհետաձգելի պարտավորություններ գործատուի կողմից այլ կազմակերպության կամ այլ անձի նկատմամբ, որոնք որ անհետաձգելի պետք է իրականացնել։ Այդ դեպքում գործատուն կարող է ներգրավել աշխատողին արտաժամի աշխատանքի համապատասխան վարձատրությունով, համապատասխան հրաման արձակելով ներգրավում է աշխատողը կոնկրետ այդ օրվա համար եւ կազմակերպում է այդ օրվա աշխատանքը։ Ցավոք սրտի չեմ կարող ասել, որ բոլոր կազմակերպություններն են հետևում այդ օրինակին, նաև լինում են դեպքեր, որ չեն ապահովում այդ ամբողջ օրենսդրության պահանջները։ Ահա, այնինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մեզ շաբաթ։